Իրավական հարցերով ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյան, համեցեք։ Շնորհակալություն Արգելի նախագահություն, Արգելի խորհրդարան, ներկայացված նախագիծը վերաբերում է կառավարության կառուցվածքի գործունեության մասին օրենքում լրացում կատարելու և նախագծով նախատեսվում է վարչապետի լիազորությունների շարքում կատարել որոշակի լրացում, որի հիման վրա հնարավոր կլինի նաև ընդունել համապատասխան որոշում, որի հիման վրա արդեն կձևավորվի մրցութային հանձնաժողովը, որի նպատակն է լինելու նաև ընտրել եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության դատավոր։ Զուտ տեղեկացման կարգով երկու բառով ասեմ, որ ընդհանուր առմամբ գիտեք, եվրոպական դատարանում դատավորի պաշտպանման ժամկետը 9 տարի է համաձայն կոնվենցիայի և արդեն հաջորդ տարվա, եթե չեմ սխալվում, սեպտեմբեր ամսի մոտենում ավարտին դատավորի ժամկետը և մինչև սույն թվականի դեկտեմբերի ավարտը Հայաստանի Հանրապետությունը պետք է Եվրոպայի խորհրդին ներկայացնի 3 հոգուց բաղկացած ցուցակ թեկնածուների, որը հետո արդեն ըստ ներքին կանոնակարգերի և կոնվենցիայի պետք է անցնի ընտրության հերթական փուլերը։ Առաջին փուլը, որը նախատեսված է, հատուկ կոմիտե գոյություն ունի իրավական, որը նվելուցում է ներկայացված ցուցակը, հավանություն է տալիս ցուցակին և հավանության արժանանալու դեպքում, այնուհետև անցնում է պարլամենտական ասամբլեա քվերկության նպատակով։ Եվ այս կարգի նպատակն է նաև Եվրոպական կոնվենցիայով և կարգավորող հատուկ ակտերով նախատեսված են որոշակի չափանիշներ դատավորների թեկնածուների ներկայացվելու համար, և այդ չափանիշները նաև ընտրության կարգի վերաբերյալ չափանիշներ կան, և հատուկ ուղեցույցի շրջանակներում գործընթացը պետք է լինեն նաև թափանցիկ, հրապարակային և պրոցեսը պետք է լինի հավասար պայմանների ստեղծում, պետք է լինի բնականաբար նրա ընտրության ավանան կողմնակալություն և որի արդյունքում պետք է ներկայացվեն լավագույն թեկնածուները նաև համապատասխան այս բոլոր չափանիշների։ Եվ հաշվի առնելով այս տրամաբանությունը և հիմք ընդունել նաև Եվրոպական կոնվենցիայի 21-22 հոդվածների պահանջները և Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովի 2009 թվականի այդ համապատասխան ուղեցույցը, առաջարկում ենք կառավարությունը, կառավարության կառուցվածքի և գործունեության կարգի մասին օրենքի 7-րդ հոդվածում հավելել լիազորություն համապատասխան, որը ձևակերպում է հետևյալ կերպ. վարչապետն իրավասել ձևավորել միջազգային դատարաններում դատավորների պաշտոնում Հայաստանի Հանրապետության կողմից առաջադրվող թեկնածուների ընտրության հանձնաժողով հաստատելու դրա աշխատակարգը, ինչպես նաև հաստատելու միջազգային դատարանում դատավորի պաշտոնում Հայաստանի Հանրապետության կողմից առաջադրվող թեկնածուների ընտրության մասնակցության համար անհրաժեշտ փաստաթղթերի ցանկ, հաստատելու կամ ուղղել ընտրության արդյունքում հանձնաժողովի կազմած թեկնածուների ցուցակ։ Այսքանը երևի։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Արձվիկ Մինասյան։ Պարոն Կիրակոսյան, դուք լսեցիք արդեն հարցը, չկրկնեմ, բայց տեսեք, զուտ սահմանադրական լիազորությունների տեսակետից, որ նորմի հիման վրա է, որ վարչապետին վերապահում է այս իրավասությունը։ Օրենքը, որ վերաբերում է կառավարության կառուցվածքի և գործունեության մասին, ենթադրվում է, որ հենց կառավարության լիազորությունների մասով պետք է գնա։ Ամենևին ես չեմ առարկում, և բնականաբար այդպես է, որ կառավարության անունից գրությունները ուղարկում է վարչապետը, բայց թե ընթացակարգը, թե նաև հանձնաժողովի, ընտրող հանձնաժողովների անդամներին ներկայացվող պահանջները ուղեցույցից զատ կարիք ունեն նաև նորմատիվ ամրագրման, նաև հանրային առավել վստահելիության, թափանցելիության, չափանիշներին համապատասխան։ Ինչն է խանգարում, որ այս իրավասությունը վերապահվի կառավարությանը, անհատական կազմի հաստատում և այլն, դելի բնականաբար կարող է մնալ վարչապետի լիազորությունների դաշտ։ Շատ լավ, շնորհակալ եմ։
հարցի համար, կարծում եմ վարչապետի այն լիազորությունից, արտաքին քաղաքականության ընդհանուր համակարգման լիազորությունից, կարծում եմ ուղղակիորեն բխում է այս լիազորության նախատեսումը նաև կառավարության գործունեության կարգի կառուցվածքի մասին օրենքում. Կառավարությանը նման լիազորություն վերապահելը իմ ըստիս ավելորդ բարդացնում է, որովհետև արդեն իսկ հանձնաժողով է ստեղծվել և հանձնաժողովը պրոցեսը տանելու է առաջ։ Այսինքն մի լրացուցիչ եւս մեկ կոլեգիալ մարմնի նախատեսենք այս պրոցեսի լիազորությունը, կարծում ենք այդքան էլ նպատակահարմար չէ ավելորդ բարդացնելը գործընթացը։ Այսինքն սահմանադրական առումով վարչապետի նման լիազորություն տալու հիմքերը հստակ է, շատ ուղիղ վերաբերվում է արտաքին քաղաքականության ոլորտին, ու այդ ոլորտում վստահաբար և սահմանադրությամբ և նաև օրենքով այս իրավացության շրջանակները հստակ կան, ուղղակի այս հատուկ նորմը մենք նախատեսում ենք, առաջարկում ենք լրացումը օրենքում, որ ավելի հստակ լինի, այլ որևէ հարց չառաջանա, թե ինչու է վարչապետը կամ ինչի հիման վրա վարչապետը ստեղծում նման հանձնաժողով և հաստատում հանձնաժողովի աշխատակարգը։ Այսքան երևի։ Արձագանք։ Նորից կամ հասկս հարցս լիարժեք չնկալ, ես չեմ ասում կառավարությունը կատարեց ընտրությունը, հասկանում եմ, կառավարությունը հաստատի այն պահանջները, որով կձևավորվի թե ընտրող հանձնաժողովը և թե նաև թեկնածուներին ներկայացվող պահանջները։ Ընտրությունը էլի թող կատարի այն հանձնաժողովը, անհատական կազմը, որը կհաստատի վարչապետը որպես ինստիտուտ, և ի վերջո նպատակը նաև հանրային առավել թափանցելի, վստահելի, առավել շատ քարոշական նաև տեսակետից մարդկանց մոտ ի վերջո ճանաչելիության հարցել լինի, թե ով է Հայաստանը ներկայացնում եվրոպական դատարանում։ Սա մասին է խոսքը, և ձեր կողմից մատնանշված արտաքին քաղաքականության մասով ասեմ, սահմանադրությունը ուղիղ է նշում, որ արտաքին քաղաքականության պատասխանատուն կառավարությունն է, վարչապետը համակարգում է նախարարների աշխատանքը և այդ ոլորտին։ Վերջից սկսեմ, ճիշտ եք ասում, վարչապետը համակարգում է նաև արտաքին քաղաքականության, ներքին քաղաքականության իրականացումը, կարծեմ նաև դրանից էլ բխում է լիազորության իրականացումը, ուղղակի չափանիշների առումով թեկնածուների ներկայացվող չափանիշները արդեն իսկ բխում են կոնվենցիայից, այսինքն թեկնածուների ներկայացվող չափանիշների մասին արդեն միջազգային իրավական փաստաթղթեր կան։ Հիմա դրանց հիման վրա է բնականաբար կազմվելու այն կարգը և այն հանձնաժողովի ձևորման տրամաբանությունը, նաև թեկնածուների ներկայացվող պահանջները, ասացածայինը, որ միևնույն է, ներկայացվող ցուցակը, երբ որ գնալու Եվրոպայի խորհուրդ, Եվրոպայի խորհրդում նախատեսված այդ ֆիլտրը, որ անցնելու է կոմիտեի, այս չափանիշներին համադրելով էր արվելու։ Եվ չեմ կարծում, որ եթե լինի այս տրամաբանության կարգավորումը, պակաս հրապարակայնությունը ապահովելը, որովհետև միևնույն է, հրապարակային լինելու գործընթացը և հրապարակվելու այդ մրցույթը, դիմելու են բոլոր հավակնորդները, ներկայացնելու են փաստաթղթերը և հանձնաժողովն է, բնականաբար պրոցեսը մաքսիմալ հրապարակային է լինելու։ Այսքանը կարծում եմ։ Շնորհակալություն, հարցերին ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Մտքերի փոխանակության համար հեշտագրում։